Սիրելի մասիսցիներ, Արարատի մարզի սիրելի բնակիչներ, շատ ուրախ եմ ես հանդիպման համար, շնորհակալ եմ ձեզ ձեր ներկայության համար, ինչպես արդեն Գերասիմը ասեց, ես էլ այստեղ տեսա մարդկանց, ովքեր այս տարիների ընթացքում մեզ հետ միասին կամ մենք ձեզ հետ միասին անցել ենք պայքարի այս ճանապարհը։ Ձեզանից ոմանց գուցե մենք այցելել ենք ձերբակալվածների պահման վայրում, ձեզանից ոմանց գուցե մենք տեսել ենք քրեակատարողական տարբեր հիմնարկներում, դուք օրեր կամ ամիսներ եք անցկացրել տարբեր կալանավայրերում։ Ես ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ իշխանափոխությունից հետո ձեր բոլոր գործերը վերանայվելու են։ Դուք արդարացվելու եք և ստանալու եք փոխհատուցում ձեր կրած զրկանքների համար։ Մենք նաև կիրառելու ենք համընդհանուր մենք նաև կիրառելու ենք համաներում։ Վերջին անգամ Հայաստանում համաներում կիրառվել է Վերջին անգամ համաներում Հայաստանում կիրառվել է 2008 թվականին իշխանափոխությունից մի քանի ամիս հետո այդ էյֆորիայի ֆոնին։ Դրանից հետո այս տարիների ընթացքում չնայած նաև բազմաթիվ անգամ մեր գործընկերների, իմ նաև բարձրաձայնումներին պաշտոնապես հայտարարել են, որ համաներման անհրաժեշտություն Հայաստանում չկա։ Բայց ես ձեզ ուզում եմ նկարագրել մի իրավիճակ, թե այսօր ինչպիսին է պատկերը քրեակատարողական հիմնարկներում։ Մենք ավելի քիչ կալանավորներ ունենք և ավելի շատ մարդիկ, ովքեր դեռևս չունեն դատավճիռ։ Կան բազմաթիվ մարդիկ, կան բազմաթիվ հոդվածներ, օրինակ, մարդը մեքենան վարել է առանց վարորդական իրավունքի և դրա համար դատապարտվել է ազատազրկման։ Կամ բազմաթիվ գործեր քննչական կոմիտեներում, պրոբացիայի ծառայությունում կան բազմաթիվ մարդիկ, ովքեր անցնում են և ըստ էության նաև համակարգն են ծանրաբեռնում։ Մենք շատ պարզ օրինակ ենք ասում, որ կան հանցանքներ, թեթև հանցանքներ, որոնց վրա կարելի է կիրառել համաներում, դա ընդհանուր առմամբ կթեթևացնի և քրեակատարողական հիմնարկների վիճակը, և պրոբացիայի ծառայության վիճակը, կթեթևացնի քննչականի աշխատանքը և առհասարակ սա մարդասիրական նորմա, որը պետք է կիրառվի պետության կողմից, բայց քանի որ մարդասիրությունից շատ հեռու են այս իշխանությունները, ակնկալել իրանցից համաներում հնարավոր չի։ Մենք դա իրականացնելու ենք։ Ես ևս երկու խնդրի մասին եմ իրականում ուզում խոսել, շատ կարճ կգտնվեմ։ Խոսքը այն խնդրի մասին է, որի մասին մենք գուցե շատ հաճախ չենք բարձրաձայնում հաշվի առնելով այն գոյաբանական խնդիրները, որոնց առջև այսօր կանգնած է մեր երկիրը և առավել հաճախ ակցենտավորում ենք բնականաբար այդ հարցերը, բայց ես կարծում եմ, որ սա պակաս կարևոր հարց չի և եթե խորքային մոտեցում այս հարցերին չցուցաբերվի, ես ձեզ վստահեցնում եմ, որ 10 տարի անց լրջագույն ազգային անվտանգության խնդիր ենք մենք ունենում։ Խոսքը թմրամոլության մասին է, մենք զրո հանդուրժողականություն ենք ցուցաբերելու սրան, օրենսդրական խիստ մոտեցում ենք ցուցաբերելու, արգելելու ենք գովազդը ամբողջությամբ և ես ուզում եմ ձեզ վստահեցնել, ես չգիտեմ անկեղծ ասած մարզերում պատկերը ինչպիսին է, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ իրավիճակը Երևանում իսկապես խայտառակ է և պահանջում է արմատական մոտեցումներ, հատվածական լուծումներով խնդրին ամբողջական և համապարփակ լուծում մենք տալ չենք կարող։ Ես ձեզ ընդամենը մի թիվ եմ ուզում բերել խաղամոլության հետ կապված, որը էլի լրջագույն խնդիր է։ 2008 թվականին օրինակ, 18 թվականին ներողություն օրինակ, խաղադրույքների գումարը եղել է 422 միլիարդ դրամ։ Դուք կարող եք պատկերացնել, թե 2025 թվականին որքան է կազմել այդ գումարը։ 4 տրիլիոն դրամ։ Այդքան ավելացել է խաղադրույքների գումարը։ Պետք է սահմանվեն կոնկրետ սահմանաչափեր,
պետքա որոշակի քարտերից հնարավոր չլինի իրականացնել խաղադրույքներ եւ առհասարակ ես կարծում եմ, որ այսօր խաղատները մտել են յուրաքանչյուրի տուն, մտել են յուրաքանչյուրի հեռախոս եւ մարդիկ պետքա իրենց գումարները, մենք նաեւ իրենց պետք է օգնենք, իրենց գումարները ծախսեն իրենց ընտանիքների եւ իրենց բարեկեցության համար։ Սրանք կարևոր հարցեր են, որոնք լինելու են մեր ուշադրության կենտրոնում ոչ պակաս, քան անվտանգային ազգային հարցերը։ Շնորհակալ եմ։